Ողջույն, 168-ի եթերում կրկին ռանդևուն է։ Այս երեկո զրուցակիցս Գաբրիել Սունդուկյանի անվան Ազգային ակադեմիական թատրոնի երիտասարդ սերնդի տաղանդաշատ ու սիրված արտիստուհի Ծովինար Մարտիրոսյանն է։ Բարի երեկո, Ծովինար։ Բարի երեկո։ Շնորհակալ եմ, որ ընդունել ես հրավերս ու իմ տաղավարում ես այս երեկո։ Իսկ ես շնորհակալ եմ, որ ինձ դասեցիր դու երիտասարդ սերնդի կազմում, որովհետև ես արդեն վաղուց երիտասարդ չեմ։ Հա, ես էլ արդեն պապիկ եմ։ Նորմալ է։ Չէ, եթե ես քեզ չասեմ երիտասարդ, ուրեմն ես էլ պետք է երիտասարդ չլինեմ, իսկ ես այդ մտքի հետ չեմ հաշտվելու ու չեմ հաշտվելու, վերջ։ Ես Մենք հաշտվել եմ։ երիտասարդ ենք, դու ինձանից երիտասարդ ես, որովհետև քո կենսախնդությունը, քրքիջը քո մի այլ աուրայա ապահովում, իսկ չի կարող անձնագրային տարիքը համարվել այն չափորոշիչները, որ Ես համաձայն եմ քեզ հետ։ Չէ։ Այո։ Իմ շատ սիրելի դերասանուհի Գրետա Մեժլումյանի բեմական ակտիվ գործունեության արդյունքում դու սկսում ես ատել թատրոնը։ Դրանից հետո ինչ է փոխվում կամ ով է ստիպում քեզ գնալ հենց այդ ուղով ու դառնալ թատրոնի եւ կինոյի դերասանուհի։ Իմ երազանքը չի եղել երբեք դերասանուհի դառնալ, նույնիսկ մտքից ծայրով չի անցել փոքր ժամանակ, ավելի շատ պարուհի, երգչուհի, արվեստի հետ իհարկե կապը եղել է մտովի, բայց երբ ժամանակը եկավ, ես հասկացա, որ որևէ տեղ չեմ կարող ընդունվել բացի թատերական ինստիտուտից, որովհետև թատրոնը ես գիտեի 10 մատից պես, ես այնտեղ մեծացել եմ, ես շատ բաներ տեսել էի, տեղյակ էի, ծանոթ էի, կարդացած էի, այսինքն ինչ էր պետք թատերական ընդունվելու համար, որ լավ կարդացած լինես, տեղեկացված լինես, խոսքդ լավը լինի, եւ չգիտեմ, մտածեցի, որ այս պահին ուրիշ տեղ հնարավոր չի, որովհետեւ ես այն ժամանակ չունեի այդ հնարավորությունը ֆինանսական միջոցների մասին է խոսքը կամ չգիտեմ, հա, եւ չէի ուզի մամայիս ինչ որ ծախսի տակ գցել, ես հայոց լեզու, մայրենի եւ այլն այդ ամեն ինչը գերազանց սովորել եմ, բայց հաշվարկների մեջ մաթեմատիկա, չգիտեմ ինչ լավ չէի, եւ ես այն տիպն եմ մարդկային, որ շատ ուշ է կենտրոնանում, այսինքն բանը հասնում է նրան, որ արդեն պետք է ընտրես դու դեռ, բայց գուցե ժամանակը եկավ եւ ես հասկացա, որ չէ, երևի թատերական դերասանական բաժին է եւ հետո այստեղ մեծ դեր ունի, ես միշտ մոռանում եմ սրա մասին ասել, Վահե Սուրենչը, իմ կուրսղեկը, դեռ այն ժամանակ նա իմ մամային ասել էր Ծովինարին բեր ինձ մոտ, իմ կուրս ես ուզում եմ նա լինի իմ կուրսում, որովհետև ես իր գրկին եմ մեծացել, այսպես փոքր ժամանակից ինձ գիտի, տեղյակ էր ինձ եւ ճանաչում էր, ես էլ այդպես սիրունիկ աղջիկ ու գնացի եւ ընդունվեցի։ Դու մարդ ես, ով թատրոնում անգամ հաճախ կարող է իր խոսքը ասել, ընդվզումը արտահայտել, հաճախ նաև այն դեպքերում, երբ չեն տալիս քեզ այն դերը, որը դու պատկերացնում ես, որ քոնը կարող է լինել։ Իմ ընդվզումների մասին ես չգիտեմ ով է քեզ հայտնել։ Տեսեք, այո, ես ընդվզող տեսակ եմ, ես ազնիվ տեսակ եմ, գուցե նաև չափից շատ, որոշ մարդիկ կարողանում են, գիտեք, իմ ընկերներից շատերը ինձ ասում են, դե լավ, սուս մնա, քեզ պետք է, ինչի ես անընդհատ բաներ ասում։ Ես չեմ կարող չասել, ես կհիվանդանամ։ Եթե ես զգացել եմ, եթե իմ մեջ ինչ որ բան կա, որը ես չեմ ասել, դա ոչ թե բամբասանքի տեսքով է լինում, ես միանգամից մարդու ճակատին եմ դա ասում եւ կարծում եմ, որ դա է ճիշտը։ Այ ուրիշ բան, երբ քո մասին ասվում են ստեր, ավելի ուռճացված տարբերակներով, ես դրա մասին իմանում եմ իհարկե, որովհետև գիտեք, շատ արագ է հասնում այդ ինֆորմացիան, բայց ասեմ, դերերի պահով այլևս չեմ ընդվզում, որովհետև ես հասա այն մակարդակին, որ գիտեք, դա երիտասարդության այդ խելահեղ, այդ ինչ որ բանի հասնելու, քո տեղը գտնելու,
առաջինը լինելու, այսինքն այս ամեն ինչը արդեն ես ունեմ եւ ինչ որ դերերի համար հաստատ չեմ պայքարելու։ Լավ, ինչ ես զգում, Ահա։ երբ դու ասեցիր, արտահայտվեցիր, բորբոքվեցիր կամ չգիտեմ, ապացուցեցիր, որ դու դա կարող ես, բայց ռեժիսորը միևնույն է քեզ չընտրեց, չտվեց քեզ այդ դերը։ Ինչա կատարվում այդ ժամանակ Ծովինարի հետ։ Այն ժամանակ հա շատ նեղվում էի, շատ էի նեղվում, մտածում էի, բայց ինչու, գուցե փորձի, գուցե տեսնի ինձ եւ այլն։ Հետաքրքիր մի բան ասեմ, այսպես ավելի շատ խոսվում է, բայց ես երբեք ոնց ասեմ, այդպես դերի համար կռիվ տված չկամ։ Ես կռիվ եմ տվել ազնվության համար, արդարության համար, նույնիսկ հնարավոր է ընկերոջս համար ավելի շատ վեճ ունենամ, քան ինձ համար, որովհետև ես ընդհանրապես արդարության կողմնակից եմ եւ կարծում եմ, որ լռությունը, անտարբերությունը ամենամեծ մեղքերից մեկն է, երբ որ դու ուղակի տեսնում ես մի բան, անարդարություն քո հանդեպ, քո ընկերոջ հանդեպ, եւ դու դրա մասին չես խոսում, մտածելով, որ գիտես դիմացինը քեզնից մի քիչ վերև է, հնարավոր է լավ չլինի հետո քեզ համար։ Իսկ ես ընդհանրապես չեմ մտածում դրա մասին, որովհետև ես իմ կյանքում վախենում եմ մեկից, այն մեկից, ում համենայն դեպս այս աշխարհում ոչ ոք չի տեսել։ Իսկ մահկանացուներից ես չեմ վախենում։ Միս արյունից, այն ինչ որ ես ունեմ եւ ունի իմ դիմացինը, ես չեմ վախենում։ Եվ չեմ վախենում ազատ խոսքից։ Ու չեմ էլ վախենալու երբեք։ Եթե նույնիսկ դա ինձ համար վատ իրավիճակի հանգեցնի։ Ինչ վատ իրավիճակի հանգեցրել։ Ինձ սկսեն արհամարել, ինձ սկսեն, չգիտեմ, ինչ որ վերևից նայել կամ մատ թափ տալ ինձ վրա, այ դու պիտի չասեիր նման բան կամ պիտի այսպես չաներ, այնպես չաներ, չի կարելի, այդ չի կարելիները ինձ համար այդ առումով գոյություն չունեն։ Ես գռեհկության մասին չեմ խոսում, որ ինչ մտածես ասես դիմացինին։ Դա գռեհկություն է, դու մտածում ես, որ դիմացինը հիմար է, ասում ես, գիտես դու հիմար ես։ Չէ, դա գռեհկություն է։ Ես ասում եմ այն, ինչը վերաբերում է արդարությանը կամ անարդարությանը։ Ծովինար, դուք մտաք թատրոն այն ժամանակ, ձեր սերունդը, հա, դու Արաքսը, Նարեկը, երբ այնտեղ ակտիվ գործունեություն էին ցավալում մեր մեծերը։ Այո, այո։ Շենի Ավետիսյան, Ազատ Գասպարյան, Ջանիբեկյան։ Այո, այո։ Հաճախ մեր մեծերը շատ ծանր էին տանում այդ սերնդափոխությունը։ Դու բախվել ես դրա հետ, թե դու Գրետա Մեջլումյանի աղջիկն էիր։ Ախ, մի ասա։ Այդ Գրետա Մեջլումյանի աղջիկը ինձ արդեն իմիջայլոց ասեմ դա նոր ավարտվել այդ ընթացքը, որ ես դիտավորյալ նշեցի, որտեվ շատերը հենց այդպես էին։ Հայտնի մարդու դուստր լինելը։ Դա եւ վերաբերում է ինձ, եւ Լիլին Էլբակյան, եւ հիմա չեմ հիշում, բայց էլի մարդիկ կան, ովքեր միշտ դրա մեջ են ու հասկանում են, որ գիտես ամենավատ բանն է, հա, երբ որ քեզ անընդհատ ասում են դե Գրետայի ասոցացնում են, այո, Գրետայի աղջիկն է, Գրետայի աղջիկն է։ Հակառակը, երբ որ դու ունես մի չուզող, Գրետան ունի 10 չուզող, եւ այդ 10 չուզողը նաեւ դառնում են քո չուզողները։ Ես պարզ եմ ասում դրա մասին։ Եվ մինչեւ դու հասկացնում ես, որ դու Գրետա Մեջլումյանը չես, դու ուրիշ մարդ ես, եւ նույնիսկ խարակտերով ես ուրիշ, եւ բեմում ես ուրիշ, բեմը հայելի է, ես միշտ ասել եմ, եւ երբ որ դու դուրս ես գալիս բեմ, հոմայրդ չի խաղում, դու ես խաղում, չէ, քեզ են ծափահարում։ Լավ վատը լինես, չեն ծափահարի։ Լավ վատը լինես, էլ դերեր չեն վստահի, վատը լինես, դու ես, դու Ծովինարն ես, նա Գրետան է։ Այս հայտնի մարդկանց աղջիկ լինելը կամ որդի լինելը դա սարսափելի ծանր բեռ է ամբողջ կյանքում։ Նաև Պարտավորեցնող, այո։ Դե հիմա գանք իմ հարցին, բախվել ես այդ խնդրի հետ։ Ես ոչ։ Ես բոլորին հարգել, ընդունել, սիրել եմ եւ նույնը իրենք իմ հանդեպ են այդպես եղել։ Ես չգիտեմ, երբեք նման, չէ։ Ուզում եմ մտաբերել գոնե մեկին, բայց ոչ։ Նույնիսկ ես կարող եմ ասել, որ պատվի համար ներկայացումը երբ ես խաղացի, Տիկին Վարդուհի Վարդերեսյանը ինձ նվիրեց Մարգարիտներ, որտեղ այնտեղ ես Մարգարիտ էի խաղում, եւ համբուրեց ճակատս։ Ես այդ ժամանակ դեռ երիտասարդ էի ու չէի հասկանում դրա արժեքը, չգիտեի,
այսինքն այ մարգարիտներ բան, նույնիսկ այդ ինչի վրա հավաքված էր մարգարիտները պոկված էր այդ թելը։ Ես տարա կպցրեցի, սարքեցի ու մինչև հիմա պահում եմ։ Մի տենդենս կա, որը ցավով եմ նշելու, վստահաբար դու եւս։ Հաճախ մեր արտիստներն, ովքեր ունեն զբաղվածություն սերիալում, ֆիլմ արտադրությունում, չեն ցանկանում այլևս պահպանել իրենց դիրքերը թատրոնում։ Նրանցից ոմանք նշում են, որ ժամանակները շատ արագ են թռնում ու պետք չէ ժամանակ վատնել թատրոնում, որտեղ ցավոք սրտի մեր հանրապետությունում չնչին աշխատավարձ են ստանում։ Ի ուրախություն նրանց դու շարունակեցիր ակտիվ գործունեություն ծավալել եւ ֆիլմերում, եւ մայր թատրոնում։ Ինչն է քեզ պահում թատրոնում։ Սերը իմ աշխատանքի նկատմամբ, հարգանքը իմ աշխատանքի նկատմամբ, գիտես, նախախնամությունը ինձ բերեց թատրոն ծնված օրից, ես մի տարեկանից, նույնիսկ մի քանի ամսեկանից թատրոնում եմ եղել ու մեծացել եմ ու ես թատրոնից այն կողմ ուրիշ մասնագիտություն չգիտեմ։ Գուցե ծիծաղես, ես իհարկե հիմա ունեմ բիզնես, ես տարբեր բնագավառներում կամ դասախոսում եմ եւ այլն, բայց թատրոնը միշտ կարծես ինձ ուղեկցել է։ Իմ կյանքի բոլոր շրջաններում, փուլերում միշտ եղել է մանկությունից մինչև այսօր։ Բայց հաճախ դες նրանք նշում են, որ այն ժամանակը, որը ես վատնում եմ թատրոնում կամ նվիրում եմ թատրոնին, ես չեմ պատրաստվում լինել նվիրյալ, ես կարող եմ այլտեղ վաստակել, նկարահանվել։ Տեսեք, ես մի անգամ եմ ասել, նորից ասում եմ, որ ես նվիրյալ չեմ։ Ես թատրոնին վերաբերում եմ իբրև գործ, աշխատանք։ Ես կուրկ չեմ սարքում թատրոնը, ես չեմ տառապում թատրոնացավով, ես անկեղծորեն եմ սա ասում, եւ եթե ես 3 տարի գործ չունենամ թատրոնում եւ դեր չունենամ, ես հանգիստ կարող եմ չմտնել թատրոն։ Դա ինձ ցավ չի պատճառի, որովհետեւ իմ ներքին կյանքը, զբաղվածությունը եւ այնքան խաղացած դերերը, որը ես խաղացել եմ մինչ այս օրը, շատ են եղել։ Տարբեր ռեժիսորների մոտ, տարբեր խարակտերների, հերոսուհիներից մինչև բացասական կերպարներ, տոնածառային ներկայացումներից, չգիտեմ, մինչև ամեն ինչ խաղացել եմ, հագեցել եմ, իսկ մարդ պետք է ագահ չլինի։ Ոչ միտեղ ավելի լավ է տարին մեկ անգամ լավ դեր խաղալ, քան ամեն ամիս 3-4 հատ իրար հետևից շարելով, չգիտեմ, ինձ համար մի քիչ դժվար է դա։ Ես ալարկոտ մարդ եմ, բնավորությամբ խոստովանեմ, էլի, ու ինձ համար նույնիսկ դա է դժվար։ Մտածում եմ, ձանձրանում եմ։ Ուզում եմ ուրիշ բանի մեջ էլ ինձ տեսնել, միայն թատրոնը չի։ Չգիտեմ, գուցե արդեն այդ տարիքն է ուղղակի, որ ես ինքս եմ հետ կանգնում որոշ բաներից եւ գուցե բաներ կան, որ արդեն ծիծաղում եմ ես դրանց վրա, ինչ որ ես ժամանակին արել եմ, բայց հիմա նայում եմ նոր են անում իմ տարիքի մարդիկ։ Արդյոք այդ ամենը զգալով էր, որ դու փորձեցիր ոլորտային փոփոխություն անել ու հիմա բիզնես լեդի ես։ Այո, ես գիտակցորեն եմ դա արել, գիտակցորեն։ Բայց այնտեղ քեզ գտնում ես։ Այո։ Այնտեղ դու ծովիկն ես։ Այնտեղ ես ուրիշ մարդ եմ։ Ես խաղում եմ միայն բեմում, ես կյանքում չեմ կարող խաղալ եւ շատ վատ բիզնես լեդի եմ, այն առումով, որ ես այդ տիպաժը չունեմ դրա, օй բարև ձեզ, բան էսպես։ Ես կարող է շատ հասարակ եմ։ Աշխատողները քեզ տեսնելիս սառ են, բան։ Բացարձակ չկա նման բան։ Նրանք ինձ հարգում են, սիրում են ու ես էլ իրենց շատ եւ նաեւ գնահատում եմ իրենց աշխատանքը, որովհետեւ տեսնում եմ թե ինչ բարդ բան է, դա էլ է բարդ մասնագիտություն։ Շատ դեպքերում ես իմ հաշիվների մեջ սխալվում եմ, իմ աշխատողներն են ինձ ուղղում, դրական աղջիկներ են շատ եւ այնքան հետաքրքիր կերպարներ եմ տեսնում ես իմ սրահում, որ մտածում եմ ես աղջկան կխաղամ մի օր դեմում։ Շատ հետաքրքիր տիպաժներ են։ Ես կյանքում մարդ եմ, շատ հասարակ տանը տնային տնտեսուհի եմ։ Իմ աշխատողների համար ես այսպես ասեմ, հասարակ իրենց նման մարդ եմ, թատրոնում դերասանուհի եմ, նկարահանման հրապարակում դերասանուհի եմ,
իմ երեխեքի համար ես մայր եմ, շատ սովորական։ Ու այդ դերասանուհին պետք չի էլի ամենտեղ լինի, խոհանոցում հաստատ դա պետք չի։ Իսկ այդ աշխատանքում խոսում էիր հիմա, զգացի, որ ամենայն սիրով ես խոսում այդ ամեն ինչի մասին, որտեղ կարծես ոլորտը սիրել ես։ Այո։ Կարող է այդ ոլորտի սերը կուլտա դերասանուհուն։ Ոչ, դրանք տարբեր բաներ են։ Կարող է մենք մի օր այլևս լսենք կամ կարդանք գլխագրերում, որ Զովինար Մարտիրոսյանը որոշել է այլևս չխաղալ։ Ես սրա մասին մտածել եմ։ Այո, կգա այդ ժամանակը։ Ինչու։ Ես կարծում եմ, որ ամեն ինչ ունի իր ժամանակը, իր սկիզբն ու ավարտը։ Ես դեռ չեմ լքի բեմը, հաստատ, բայց երբ զգամ, որ ես չունեմ այլևս այն պայծառ միտքը, հիշողությունը, ֆիզիկական տեսքը, կերպը, ես այլևս չեմ մտնի բեմ։ Իսկ այսօր ով կամ ինչը կարող է ստիպել Զովինարին թողնել բեմն ու հեռուստաէկրանը։ Ոչ ոք։ Տղատ որ ասի չեմ ուզում էլ խաղաս։ Չի ասի։ Բա որ ասի։ Չի ասի, նա հարգում է իմ աշխատանքը եւ ասեմ, որ սովորում է արվեստի կառավարում բաժնում եւ ես իմ տղայի հետ շատ մեծ պլաններ ունեմ։ Իսկ եթե Նարեկն ասի։ Կասեմ օքեյ։ Որովհետեւ Նարեկը իրավունք ունի ասելու, որ այլևս չեմ ուզում խաղաս եւ այդպիսի դեպքեր եղել են։ Ես հրաժարվել եմ։ Անհատականություն է, դու միշտ էլ քո հարցազրույցներում նշում ես։ Մենք ապրում ենք Հայաստանի Հանրապետությունում, դա իմ անհատականությանը չի կպնում։ Նարեկը իմ առաջին խորհրդատուն եւ քննադատն է եւ ամուսինը, եւ եթե նա ասի, որ գիտես, ես չեմ ուզում դու այս դերում հանդես գաս, ես առանց որևէ ինչուների ազնվությամբ կասեմ օքեյ։ Դժվար չի ապրել առանց ինչուների պատասխան ունենալու։ Ես գիտեմ դրա պատասխանը։ Ավելորդ հարցերի կարիք չկա տղամարդուն առանձնապես ավելի բորբոքելու եւ գրգռելու, ընդհանրապես ասում ես չես ուզում չեմ խաղա։ Եվ հավատացիք, դա ինձ համար ծանր ապրումների բան չի ունենա այդպես։ Ես սովորել եմ, ես շատ բանի մեջ եմ անցել։ Ես այս պահին հասել եմ, հենց այնպես չեմ հասել, հա։ Հասցրել են։ Ես եկել եմ դրան։ Ես գիտեմ, որ գիտեք Բամբասանքը ընկույզի տոպրակ է, ինչքան շարժես, ձեն կգա, ժողովրդական ասացված։ Եվ ես համաձայն եմ դրա հետ։ Իմ մասին ինչ հեքիաթներ են հորինում եւ ինչեր են պատմում, եւ դա ինձ հասնում է։ Թե ես ինչքան բամբասկոտ եմ, թե ես ինչքան բաներից եմ խոսում, չկա նման բան։ Ես նույնիսկ այդ մարդկանց չեմ կանչում հարցնեմ, ինչու չես ամաչում, ինչու ես խաբում։ Ես թողնում եմ դա իրենց, որովհետև գիտեք, ոչ ոք այս կյանքում բումերանգը կա էլի։ Ես ավելի հանգիստ եմ, թեթև եմ դրան վերաբերում եւ հասել եմ այդ մակարդակին, որ այսօր ասում եմ, եթե իմ ամուսինը ինձ ասի, ես այլևս չեմ ուզում դու թատրոնում աշխատես, ես չեմ ուզում դու այս ֆիլմում նկարվես, ես չեմ ուզում դու այս դերասանի հետ խաղաս, ես կասեմ, ինչպես ուզում ես։ Զույնար, արի խոսենք մի բանի մասին, որը կոչվում է բաց տեսարաններում արտիստի նկարահանում։ Դու որ տեսակին ես պատկանում։ Չնկարահանվող բաց տեսարաններում։ Ինչու։ Տեսեք, ես սիրով ընդունում եմ այն դերասանուհիներին ու դերասաններին, ովքեր նկարահանվում են նման բաց տեսարաններում։ Ես նույնիսկ ինչպես ասեմ, իրենց այդ ոնց ասեմ, դուխ բառը չեմ սիրում, ոգին, ասում եմ, օքեյ, իրենց այդ ռիսկը, ես չունեմ այդ ռիսկը, եւ չգիտեմ, գուցե ես քո մեջ թե հասարակության կարծիքներից ես վախենում։ Իմ մեջ էլ չեմ կարող։ Չգիտեմ, այդ ինձ համար փակ թեմա է։ Արդյոք դա պրոֆեսիոնալիզմ չի։ Գուցե ես դրա այդ ասպարեզում պրոֆեսիոնալ չեմ։ Արդեն երկրորդ արտիստուհին իմ տաղավարում նշում է, որ ես լինեմ ոչ պրոֆեսիոնալ։ Քո ընկերուհիներից Անահիտը Կիրակոսյանը։ Այո, բայց Անահիտը նաև ուրիշ բաներ ասում, որ արի դա էլ քննարկենք իրար հետ հասկանանք։ Ասում էր, ես չեմ հավատում, որ այդտեղ ոչինչ չկա։ Այդտեղ կա մի քիմիա, եթե դու նկարվում ես դրա հետ։ Ես նույնիսկ դրա մեջ չեմ խորացել։ Ես իմ ամուսնու հետ նույնիսկ բաց տեսարան չեմ նկարահանվի, այսինքն որ ամբողջ ժողովուրդը տեսնի։
Ես ամաչում եմ այդ ամեն ինչից, ես չեմ կարողանա։ Դա կլինի կեղծ։ Դա կլինի ինձ համար, ես ասում եմ, ես այդ առումով պրոֆեսիոնալ չեմ։ Թող այդ առումով ներեն ինձ բոլոր ռեժիսորները, որովհետև կամ իմ գոլեգաները, ես համարձակությունս չի հերիքի, ուղղակի չի հերիքի։ Գալով արդեն անձնականին, քո թույլտվությամբ իհարկե։ Այո, իհարկե։ Արդեն տասնամյակներ շարունակ դու Նարեկը ստեղծել եք ձեր գեղեցիկ ընտանիքը, մեծացնում եք ձեր երկու զավակներին ու անընդհատ կողքից նայելով իդեալական ընտանիքի մոդել է, առանց որևէ այլևայլությունների, առանց որևէ սուրանկյունների։ Արի խոսենք այդ հանգամանքի մասին, ինչպես է ստացվում երկու արվեստի մարդկանց ու ինչու եմ շեշտում արվեստի մարդկանց, որտեղ արվեստի մարդիկ հաճախ լինում են ամբիցիոզ, ունենում են կենցաղային բառով ասեմ, իրենց բզիկները։ Հիմա դուք երկուսդ էլ բամբակ եք։ Տանը ես եմ բամբակ, Նարեկը զանգակ, դրսում ես եմ զանգակ, Նարեկը բամբակ։ Ասեմ ինչու։ Մի բան ասեմ, մենք այդ իդեալական ընտանիք չենք։ Մենք շատ սովորական, ձեր իմացած հայկական ընտանիք ենք։ Մեր տանը լինում են եւ վեճեր, եւ սեր, եւ ամեն ինչ որ կա։ Ինչի՞ վրա եք վիճել վերջին անգամ։ Վերջին անգամ մեքենաս էի ինչ որ բան արել, հետս կռվեց։ Ինչ է իրար։ Չեմ հիշում։ Ինչ որ խազել է, ինչի օրե դուրը, չեմ հիշում։ Որ ես ուշադիր չեմ, որ ես անուշադիր եմ։ Լավ է բախումները հարթելու առաջին քայլը միշտ քոնն է։ Ոչ։ Տեսեք, ես երբեք սուր չեմ ընկալում ոչ մի վեճ։ Երբ դու ունես հումոր, այդ հումորը քեզ փրկում է յուրաքանչյուր վայրում։ Նույնիսկ ընկերոջդ հետ վեճի ժամանակ, նույնիսկ ծնողներիդ հետ, ամուսնուդ հետ, երեխաներիդ հետ, բոլորի հետ հումոր փրկում է։ Երբեմն շատ ժամանակ լռությունն է փրկում։ Տեսեք, ես այդ պահերի լռում եմ։ Ես դա բազմիցս ասել եմ եւ գիտեմ, որ արդեն շատերը իմ օրինակին հետևում են։ Երբ դու լռում ես, եւ տղամարդը բորբոքվում է, խոսում է, հետո ասում է դե լավ, մի հատ սուրճ դիր խմենք, լավ կներես, բորբոքվեց։ Ես էլի լուր բերում դնում եմ, շփթում եմ, ծիծաղում եմ, հետո բաներ անցավ գնաց։ Դու պիտի սուրճ չընդունես դա։ Եթե դու սիրում ես մեկին, երբեք անձնական վիրավորանք չես ընդունի դիմացինի ասածը։ Ես այդպես եմ կարծում։ Երբ պատրաստվում էի հարցազրույցին, բնականաբար ուսումնասիրել եմ քո նախկին հարցազրույցները։ Այնտեղ դու մի միտք ես արտահայտում հաճախ հարցազրույցներում, որը կարծես անոնսային լինի։ Ու շարունակությունը այլևս թողնում ես օդում կախված, որն էլ տեղիք է տալիս ասեկոսեների ու բամբասանքների։ Արի վերջապես խոսենք այդ մասին ու անցնենք առաջ։ Այդ ինչ եմ ասել։ Մշտապես նշում ես, որ երբ պիտի ձևավորվեր ձեր ընտանիքը, քո ու Նարեկի, այնտեղ արկա էր մեծ խոչընդոտ։ Ու թողում ես օդում կախված։ Ինչի մասին էր խոսքը։ Ես կարծում եմ, որ այդ թեմայի շուրջ ես երբեք չեմ խոսել եւ չեմ էլ խոսելու։ Բա ինչ ես անոնսում։ Դա ես չեմ անոնսում։ Խոչընդոտը դա այնպիսի գաղտնիք չի, որ չիմանան, ովքեր գիտեն։ Ասեկոսեների մակարդակում են դրանք։ Երևակայեն ինչ ուզում են։ Դե տես մի քիչ առաջ մենք խոսում ենք, որ քո մասին ինչ ասես խոսում են, համբասկոտ է էս են, արդյոք սենց օդում կախված բազմակետերի արդյունքում չի գալիս այդ խոսքը։ Գուցե։ Մենք այդ խոչընդոտները հաղթահարել ենք, նախ բոլորը դեմ էին մեր ամուսնությանը, բոլորը։ Գիտեմ, բացի Տիկին Հայկազյանից։ Այո, իմ սկեսուրն է միայն կողմ եղել մեզ, մնացած բոլորը դեմ են եղել, բոլորը, որովհետև մտածում են, որ ես ապագա չեմ ունենալու տվյալ մարդու հետ, բայց ես ընտրեցի եւ ապացուցեցի, որ այն էլ ինչ ապագա ունենք։ Որքան էլ դու քո տեսակով պարզ ես, շիտակ ես, բայց բնականաբար լինում են շրջապատում ցավեցնող վիճակներ։ Ոնց ես այդ ամենը հաղթահարում։ Գիտես ցավեցնողը նայած ով է։ Ես օտարներից ցավ չեմ զգում, որովհետև դե օտար մարդիկ են։
Ցավեցնողը մոտ մարդն է, որ ցավեցնում է։ Ես փորձում եմ հասկանալ իրենց, եթե անկեղծ, ու հասկանում եմ, եւ զգում եմ, որ տես, այն ժամանակ ես միանգամից սուր ընդունում էի, որ ինձ ցավեցրել են, ախ, ցավում է եւ այլն ու լաց կոց, չէ։ Հիմա նախ մտածում ես ինչու, ինչի համար, որն է պատճառը, եւ երբ իմանում ես, որ պատճառ չկա, դու հասկանում ես, որ այդ ամենը արվել է նախանձից ելնելով, գիտես չեն նախանձում, ես դա մի անգամ էլ եմ ասել, չեն նախանձում քո ապրելակերպին, չեն նախանձում քո դերերին, չեն նախանձում թե ինչ մեքենա ես դու վարում, նախանձը գիտեք որն է, քո լինելը, այստեղ, Խանգարում ես։ այս պահին, գուցե խանգարեմ, շատ անկեղծ եմ, չէ, բայց գուցե խանգարեմ։ Մի անգամ էլ ասել ես, որ դու անուն ազգանունով գիտես քո թշնամիներին, այսինքն նրանց, ովքեր քեզ են ընդունում թշնամ։ Նրանք ինչի են քեզ որպես թշնամի ընկալում։ Ես որպես թշնամի չեմ ընդունում ոչ մեկի, որովհետև կարծում եմ, որ ես իմ ազգի մեջ հաստատ թշնամի չունեմ, եթե անկեղծ։ Դա գիտեք ինչ է, դա ավելի շատ նեգատիվ, վատ են շնչում քո հանդեպ այդ տեսակ մարդիկ, ես իրենց նույնիսկ թշնամի չեմ համարում, ավելի շատ խղճում եմ, ավելի շատ գուցե օգնեմ նույնիսկ։ Բայց եթե անուն ազգանունով գիտես, բնականաբար գիտես նաև թե ինչու են այդպես ընկալում։ Դա էլ գիտեմ։ Ինչ ես արել իրենց։ Ոչ մի բան։ Ես անկեղծ ասում եմ, ես երբեք Ուրեմն իրանք խելագար են։ Չէ, խելագար չեն։ Որ ոչ մի բան չես արել, խեն քեզ թշնամի ընկալում այ բանը։ Չէ, ես չեմ ասում իրենք ես թշնամի են համարում։ Ես ասում եմ, որ կան նման մարդիկ, ովքեր նեգատիվ են տրամադրված քո հանդեպ, ու դու ոչինչ չես արել դրա համար։ Իսկ նրանք շատ են։ Այս վերջերս շատացել են, հա։ Բայց բան չեմ արել։ Որ մտածեմ բան եմ արել, բան չեմ արել։ Ու ասեմ, ինչքան նեգատիվը շատ է, այդքան իմ կյանքում լավ բաները շատ են լինում։ Շատ լավ բաներ են կատարվում իմ կյանքում։ Եվ ես այս վերջերս հասկացել եմ, որ նույնիսկ այն ժամանակ այնքան ստորիներ էի անում։ Տարբեր ամեն ինչը, այս սրճարանում, այս գործնական հանդիպմանը, ընտանեկան, չգիտեմ, ընկերների հետ, փորձից փորձ, ես հասկացա, որ չէ, շատ բաներ պետք չի, որ մարդիկ իմանան, որովհետև դա էլ է բերում ինչ որ։ Ես չեմ ուզում գայթակղություն դառնալ մարդկանց աչքերում։ Ես չեմ ուզում անընդհատ ինչ որ մարդկանց առջև լինեմ, անընդհատ ինձ տեսնեն։ Ես այս վերջերս սկսել եմ շատ հետ քաշված մնալ, էս էլ նոր բան է ինձ մոտ ու շատ քչերի հետ եմ շփվում։ Իսկ այդ նեգատիվ մարդկանց ես ուղղակի ասում եմ, որ գիտեք, Աստված իրենց հետ։ Ինձ բացարձակ իրենք չեն վնասում, հակառակը օգուտ են տալիս։ Նեգատիվներին թողում ենք իրենց օծի քսակներով մի տեղում ու գալիս ենք իրականություն։ Այն իրականություն, որում մենք ապրում ենք ու ցավալում ենք մեր գործունեությունն ու առօրյան։ Դու մայր ես, ով մեծացնում է 2 տղաների։ Մեծ տղադ արդեն 18 տարեկան է։ Այո։ Դու ինչ վտանգներ ես այսօր տեսնում որպես մայր։ Դե վտանգներ տեսնում եմ, անհանգիստ եմ, ինչպես բոլորը, ինչպես բոլոր մայրերը։ Բայց ինչ կարող ես անել, ոչ մի մամայից էլ լավը չես։ Չգիտեմ։ Ես մի քիչ այդ թեմայով մի անգամ ասել եմ էլի իմ հարցազրույցներից մեկում, կարծեմ, Աստվածաշնչում 365 անգամ գրված է մի վախեցիր։ Այդ եթե այնտեղ կա, ուրեմն ես չեմ վախենում։ Ծո ժպիտն ու ծիծաղը պաշտպանողական ռեակցիա է։ Համարյա միշտ։ Այո։ Ես բային քո հոգին այլ բան է ասում, հայացքը այլ։ Այդպես, ահա, բայց հիմա չեմ նստիլացեմ։ Հա։ Տեսնենք։ Ոնց կստաց։ Ռանդևուի այս հատվածում բլից։ Ինչի համար ես ափսոսում։ Իմ բնավորության։ Իմ բնավորությունը ճակատագիրս է։ Ինչը կփոխեիր։
Իմ կյանքում ոչինչ, բայց երկրում գուցե։ Ինչը կփոխեիր երկրում։ Անցանք, Վերադարձանք։ վերադարձանք, կփոխեի իրավիճակը։ Եթե կախարդական փայտիկ ունենայի, բայց ես չունեմ։ Մարդկանց մտածողությունը կփոխեի։ Եթե քեզ տրվեր հնարավորություն ունենալ մի գերբնական ուժ մի բան փոխելու համար, ինչ գերբնական ուժ կուզեիր։ Փոխելու համար անտեսանելի բան եմ ուզում։ Անտեսանելի լինեի։ Որ ինձ չտեսնեին, բայց ես լինեի։ Կա մարդով գիտի քո մասին ամեն ինչ։ Իմ ամուսինը։ Վերջին անգամ երբ ես արտասվել։ Արտասվել չէ, բայց հուզվել եմ, ինչ որ բան էի նայում։ Ուրեմն հարցնում էին, եթե ունենաս ինչ որ շատ միլիարդներ ու երեխաների են հարցնում, հարուստ երեխաներին, ինչ կանես, մեկ ասում է ես Դուբայում մոլ կգնեմ, ես մյուսն ասում է ես կգնամ շոփինգի, մյուսը ասում է ես ամենաշքեղ կոստյումները կգնեի եւ մանկատան երեխաներին են հարցնում։ Ասում են, եթե քեզ տային այդքան փող, ինչ կանեիր։ Մեկը ասեց ես օթաչուի այդ գլխարկից կգնեի։ Մեկը ասեց գոնե մի անգամ ծով կգնայի։ Իսկ մյուսը ասեց ես դա չէի վերցնի։ Ինձ պետք չի։ Ու ես հուզվեցի դրանից։ Այսինքն այդ որ ասում եմ մտածողությունը կփոխեի, այդ էր հետաքրքիր։ Տարբեր են մարդիկ շատ։ Ու փոքր հասակից են տարբեր։ Սով կա մարդում կուզեիր ինչ որ բան ասել, բայց ցավոք չես հասցրել։ Ես շատ դեպքերում ինչքան որ ազնիվ եւ ասող տեսակ եմ, նաեւ իմ մեջ կա մի հետաքրքիր զսպվածություն, այն մարդկանց ում խնայում եմ չեմ ասի ոչինչ։ Ում կուզեիր ինչ որ բան ասել։ Կուզեի տատիկիս ասել, որ շատ սիրում եմ ու շատ սիրում էի, շատ շնորհակալ եմ իրեն, որ ինձ խնամել, պահել, հոգետարել, որ երբեք չեմ ասել։ Փոքր եմ եղել։ Ոյլ հետպես։ Եսի։ Ինչպես գիտես, ռանդևուի շրջանակներում իմ հյուրն ընտրում է իմ թողարկումներից մեկի հաջորդ հյուրին։ Ում ես առաջարկում դու։ Ես առաջարկում եմ, քանի որ ասիր Նարեկը թող գա քեզնից բամբասի։ Մի հատ թող գա տեսնեմ ինչա բամբասելու։ Քեզանի։ Ընտրում եմ վերցրու։ Ալա։ Նարջան, ես հիմա ուղիղ եթերում եմ, ծովիկնա, քոկինը։ Ասականք։ Նար, ես հիմա ռանդևու հաղորդման հյուրն եմ ու ես պետքա հյուր առաջարկեի, որ հաջորդ հաղորդման որպես հյուր։ Եվ ուզում եմ, որ դու լինես հաջորդ հաղորդման հյուրը, ռանդևու հաղորդումը։ Վայ իմ սեր, եթե դու ուզում ես, իհարկե։ Շատ լավ, սիրելիս, ես արդեն վերջացնում եմ, կզանգահարեմ։ Լավ կյանքս։ Լավ։ Դա որ ասում եմ իդեալական ընտանիք եք, տեսար ամուսինիդ ինչ սիրուն է շփվում քո հետ։ Չէ, եթե ես իմով զանգեի, կասեիր ասա։ Շնորհակալ եմ քեզ անկեղծ բաց զրույցի համար։ Ես եմ շնորհակալ, հուսով եմ ստացվեց։ Միանշանակ ստացվեց։ Համենայն դեպս ես անկեղծ էի։ Շնորհակալություն քեզ քո լինելու համար, թող ընտրակվողներն է տրակվեն։ Այ մորթող չտրակվեն, թող բոլորն էլ լինեն։ Հիշեցնեմ, որ այս երեկո զրուցակիցս թատրոնի եւ կինոյի տաղանդաշատ դերասանուհի Ծովինար Մարտիրոսյանն էր։ Շարունակեք հետևել 168-ին, կհանդիպենք։